Առավոտյան ժամը 8-ին Շուշիի Սուրբ Ղազանչեցոց ամենափրկչի բակը մարդաշատ էր։ Հայկական երկու պետությունների դատախազությունների ներկայացուցիչներն են գլխավոր դատախազների հետ։ Օրհնության կարգը մատուցվել է Պարքև-արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամբ։ Օրհնյալ եղերուկի շնորհած Սուրբ Հոգուին, երթայք ի խաղաղություն, ի հավատ, ի հաջողություն, եւ Տեր Հիսուս Քրիստոս, եղեցին ձեզ, անձնես, ամենեսյանսս, ամեն։ Արշավիր Ղարամյանն ու Գևորգ Կոստանյանը պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկում են։ Հրամանատարի ուղեկցությամբ ավտոշարասյունը շարժվում է դեպի առաջնագիծ։ Ահա եւ նրանք, ում վստահվել է հայրենիքի սահմանի այս հատվածի պահպանությունը։ Գլխավոր դատախազներին այստեղ հետաքրքրում է ամեն ինչ տրամադրություն ունեն դիրքապահները, ինչպես են իրականացնում ամենապատասխանատու գործը եւ իհարկե շնորհակալական խոսքեր նրանց հասցեին։ Ամենակարևոր ծառայությունը մեր երկրին դուք եք մատուցում, տղեր, ապրեք։ Հակամարտ զորքերի հեռավորության եւ սահմանում տիրող իրավիճակի շուրջ հարցերի պատասխանները ստանում են դիտակետում։ Հակառակորդի կողմից անցած գիշեր հրադադարի պահպանման ռեժիմի խախտման մասին զորամասի հրամանատարն է պատմում։ Մեր հենակետերի ուղղությամբ կրակ են բացել լեռնական էտով, բեկորներն են։ Եվ իմ ամբողջ նպատակը նա էր, որ ամեն մի դատախազ, որը կգա ու կտեսնի թե մարտական մեր հենակետերը եւ թե կշփվի հայրենիքի պաշտպանություն իրականացնող զինվորի հետ, պետք է հասկանա եւ կհասկանա վստահ եմ մի կարևոր հանգամանք, որ մենք բոլորս, ես, ինձնից սկսած բոլոր դատախազները են խաղաղ պայմաններում, բայց Աստված մի արածի, եթե հանգած պատերազմ լինի, ինձնից սկսած ցանկացածը եւ յուրաքանչյուրը իրենց զենքը վերցնեն եւ գալու են այս զինվորի կողքը կանգնեն։ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների գլխավոր դատախազներն ուղևորվում են հաջորդ մարտական դիրքը։ Արշավիր Ղարամյանն ու Գևորգ Կոստանյանն այստեղ եւս ծանոթանում են դիրքապահների սոցիալ-կենցաղային պայմաններին։ Աշխատանքներ իհարկե կան անելու, բայց ներկա վիճակն էլ գոհացնում է Արցախյան ազատամարտի ժամանակ հաղթանակի վերկրանքը բազմաթիվ անգամ վայելած հրամանատարին։ Բավականին աշխատանքի կատարել, բայց գտնում եմ, որ ինժեներական ուրեմն կառույցների եւ այլ աշխատանքների բավականին դեռևս խնդիրներ ունենք, որպեսզի ավելի բարձրացնենք անվտանգության աստիճանը եւ ցածրացնենք խոցելիության աստիճանը մեր զինվորների։ Հայկական երկու պետությունների դատախազությունների ներկայացուցիչների շրջանցն առաջնագծում ավարտվել է զինվորական ճաշով։ Նարեկ Սահակյան, Արցախից ժամը լրատվականի համար։